Վերջին հարցը կապված դիմակների հետ, քանի որ հակասական ինչ որ հայտարարություններ արվեցին, որ նախկինում պետք չէր, իսկ հիմա արդեն պետք է, ինչ կասեք, սա ինչ որ մենաշնոր է Հայաստանում։ Սա ևս այդտեղ տարբեր կարծիքներ կան դիմակների հետ կապված, թույլ տվեք մի քիչ ավելի ուշ դրա պատասխանեմ, որտեղ չեմ մանում թե ինչ արժի է դիմակը, որտեղ գիտեք ինչ է։ Նախկինում 20 դրամ էր, հիմա 200-ից 300։ Այո, դուք պատկերացնում եք, ասենք շարքային քաղաքացին, որը կնստի մեր տրանսպորտներից ցանկացածը Երևան քաղաքի մեջ կամ հանրապետությունում մեկ, ուրեմն միջին տոմսի գինը կավելանա ևս 500-600 դրամ այդ նույն դիմակների հաշվին, և քաղաքացին ի վիճակի չի հաց գնելու և դիմակ օգտագործելու։ Մենք այդ լուրջ խնդիրներ ունենք, որոնք ինչի մասին պետք է Նիկոլը դրանց մտածել դրա մասին, իսկ ավելի ուշ, ավելի կասեմ, թե իրական նպատակը ինչ է։